Bei Kreuzerbach. Amotali, Abraham, die sind ich ohne Tschakchakan sein und Herkele, Anbuch, Zatzer, Makarnaki, Mesh, Mashakutitze, Mashakuti, Arachin, Kalegur, Ojachen, Herbstatus, Herbstali, Kerepochmes, Amotu Kanzel, Lanz Kanzel, Kartchen, die Serial Nere, et Inchoven, Lesko, Tana, Tschun, Lesko, Lesko, Banner, die Gorak, Patsas, die Tschestung, Nere, Esterix, Mert Hatron, Nere, Mert Gerard, Tara, Tschun, Անցած բանն է, բայց պիտի ասեմ, ես այս նոր նախարարների հույսեր եմ կապում, այդ ինչ բան էր այն մարդ։ Երևանը գրքի մայրաքաղաք հռչակվեց ազատություն, անկախություն, Չարենցի գիրք ու Չարենցի գիրքը կալանավորվեց, առ այսօր Չարենցի գիրքի թանգարանում 400 ավելի օրինակ ամբողջ տպականակը դրված է։ Էդ էլ դիտեն դրեց դուրսը։ Թող դրեն նոր նախարարները նախին օրոք արվեց, երևի արդեն խառնված էր գործին, չուզեցել անդրադառնալ, թող դնեն գիրքը, կարդան, քննարկեն, ասեն, ես ինչ է, ինչ է, բացահայտեն իրողությունը, անեն ասպարես, մարդը սպասում են, սա այն ամենաբարձր մակարդակն է, որին պիտի հասնեն, իսկ մենք ցեղի մեջ ենք խրված, այ այդտեղ է մեր ամբողջ ողբերգությունը, եթե մի քանի ճիշտ բաներ արվեն, մարդը կձգվի, կհասներ լավ, որովհետև ժողովրդի մեջ ինչքան էլ ընկածը ճաշակը, ինչքան էլ գցել են ամեն ինչ, այս ներքին պահանջը կա, լավ բանի պահանջը կա, ես տարբեր արդիտներով դա զգացել եմ, բայց մենք անտեղ խաբում ենք ժողովրդին, որովհետև հացի փոխարեն մենք դեռ բան պլաստմաս է, ինչ որ բաժակ է բանից, ես է հացը, հարցը, ոգևոր հաց, ակուր հաց, իրական հաց, ընդհանուր փոփոխություններ են պետք, մենք դժբախտաբար առաջ ընթաց չենք գրանցել այս 25 տարիներին։ Ես նախորդ մեր հանդիպան ժամանակ ասացի, հիմա աղջերում մեր անկախության 25-ամյակն է, ինչ օրենք բարձրանալու։ Հա, իմ ասացը հետևյալն է, որ ինչ բացեցինք, ասենք 25-ամյակ, անախտիններում էլ հոբելաններ են լինում, մի ձեռնարկություն են բացում, մի փողոց են բացում, այսպես է երկիրը երկի կարգում, ռազմական շքերթ, տեսա, գիացա, ուրախացա, լավ է, թող չնամուտ ես դի ինչ կա, թող զսպվի, սա հարցի մի կողմ է, բայց մի կողմ է կողմ, սա անհրաժեշտ է, սա պարտադիր պայման է, ես վերջերս նորից Հարավանը գնացել զինվորների հետ հանդիպան, բանացորենի, երկու շաբաթ առաջ, զինվորների հետ հանդիպան, և նույն տեղն էի գնացել, մադավիս հետ, ռոտանգավորդում է, դրական տեղաշարժ կար ինչ որ մեզ բաներից հետո։ Պիտի արտանանք, պիտի մեր երկու տեր կան մենք հավարար դեպքում 50-ամյակին տխուր հետևությունների արդյոք։ Հարցերին հա ասնիք, ընտրեմ։ Եվ այս արտահոսքի դեմ պետական պաշտոնական